Ուկրաինայի հեռուստատեսության ուղիղ եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարում։ Արտակարգ դեպք պաշտպանության բանակի զորամասերից մեկում վիրավոր զինծառայողը վիրահատվել է։ Հրդեհ մահվան ելքով դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել։ Առողջապահության նախարարը ամփոփել է 2019 լրագրողներին պատմել 2020-ի ծրագրերի մասին։ Նախատեսում են առաջին քայլերը առողջապահության ոլորտում ապահովագրությունը ներդնելու համար, որտեղ կարելի է անցկացնել նախընտրական հանդիպումները, որտեղ պետք է փակցվեն քարոշչական նյութերը, անվճար պայմանները հավասար կլինեն բոլորի համար։ Այսօր ժամը 6:55-ի սահմանում Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում դեռևս չպարզված հանգամանքներում հրազենային վիրավորում են ստացել Պաշտպանության բանակի զինծառայողներ 2001 թվականին ծնված Հենրիկ Հայկ Սիմոնի Զաքարյանը և 2000 թվականին ծնված Արմեն Ջոնիկի Մեսրոպյանը։ Ինչպես տեղեկացնում է Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը, վիրավորում ստացած զինծառայող Հենրիկ Հայկ Սիմոնի Զաքարյանի վիճակը գնահատվում է ծանր։ Դեպքի մանրամասները ելու համար կատարվում է քննություն։ Դեպքի մասին հայտնի են դարձել նաև որոշ մանրամասներ։ Վիրավորում ստացած զինծառայող Հենրի Հայկ Զաքարյանը վիրահատվել է։ Այս մասի մամուլի ասուլիսի ժամանակ հայտնել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմաբժշկական վարչության պետ Սահակ Օհանյանը։ Նրա խոսքով վիրահատությունը հաջող է անցել, սակայն զինծառայողի վիճակը մնում է կայուն ծանր։ Նա գտնվում է Ստեփան Մարտակերտի հոսպիտալում, ապա կտեղափոխվի Ստեփանակերտ։ Երբ վիճակը կայունանա, կքննարկվի նրա տեղափոխման հարցը Երևան ռեանիմաբիլով կամ ուղղաթիռով, թե արցախցի բժիշկները դիմեն նման հարցով, սակայն դրա անհրաժեշտությունը կարող է չառաջանալ։ Ստեփանակերտի հոսպիտալն ունի անհրաժեշտ բոլոր սարքավորումները։ Երևան տեղափոխումը պայմանավորված է նրանով, որ բուժման յուրաքանչյուր փուլ ենթադրում է գտնվել համապատասխան բուժհաստատությունում, ասել է Օհանյանը։ Դժբախտ ելքով պատահարի մասին է տեղեկացնում արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Այսօր ժամը 8:07-ին ճգնաժամային կառավարման կենտրոնում տեղեկություն է ստացվել, որ Մարտակերտի շրջանի Արաչաձոր համայնքում հրդեհ է բռնկվել և նախնական տվյալներով այրվում է բնակելի տուն։ Ժամը 8:05-ին Արաչաձորի Հրշեջ փրկարար ջոկատի մարտական հաշվարկով Հրշեջ մեքենան մեկնել է դեպքի վայր։ 8:15-ին ևս մեկ մարտական հաշվարկ է մեկնել օգնության։ Հրդեհաշիջման աշխատանքներ իրականացնելիս հայտնաբերվել է տան 1926 թվականին ծնված բնակչի դին։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 10:20-ին, լիամարվել 11:45-ին։ Արցախի Հանրապետության քնչական կոմիտեից հայտնում են, որ հարուցվել է քրեական գործ Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 108-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված անզգուշությամբ մահ պատճառելու փաստի արդիվ։ Նախաքննությունը շարունակվում է, նշանակված է մի շարք փորձաքննություններ իրականացում են անհետաձգելի քնչական գործողություններ դեպքի պատճառներն ու պայմանները պարզաբանելու ուղղությամբ։ Այսօր ազգային ժողովում տեղի է ունեցել Արցախ-Ավստրալիա բարեկամության շրջանակի նիստը Դավիթ Իշխանյանի նախագահությամբ։ Հանդիպման ընթացքում խոսվել է Ավստրալիայի հետ բարեկամական կապերն ամրապնդելու ուղղությամբ, այս տարվա անելիքների և վերջին շրջանում Ավստրալիային պատուհասած աղետների մասին։ Ամփոփելով նիստը, Դավիթ Իշխանյանը շրջանակի անունից Ավստրալիայի ազգային տոնի կապակցությամբ հրապարակել է Ավստրալիա-Արցախ բարեկամության շրջանակին ուղված շնորհավորական նամակը, որում մասնավորապես ասվում է. Ավստրալիան և ավստրալացիները հպարտ տանալու բազում առիթներ ունեն։ Առաջին հերթին ամուր ժողովրդավարությունը, ռասայական կրոնական բազմազանությունը, յուրաքանչյուր քաղաքացուն ընձեռվող ազատությունները և նվիրվածությունը արդարությանը։ Արցախի ժողովուրդը Ավստրալիան միշտ համարել է այն օրինակելի երկիրը, որին կցանկանար ձգտել ժողովրդավարության ուղին բռնած յուրաքանչյուր երիտասարդ պետություն։ 1991 թվականի անկախության հռչակումից ի վեր մենք ջանք չենք խնայել մեր երկրում ժողովրդավարական ինստիտուտներ ստեղծելու համար, ասված է շնորհավորական նամակում։ Արցախի խորհրդարանականները Ավստրալիային պատուհասած աղետների կապակցությամբ զորակցություն են հայտնել Ավստրալիայի ժողովրդին, տեղեկացնում է ազգային ժողովի լրատվության և հանրության հետ կապերի բաժինը։ Ընթացիկ տարում Արցախի առողջապահական ոլորտում ապահովագրական համակարգի ներդրման առաջին փորձնական քայլերն են կատարվելու։ Այս և այլ հարցերի շուրջ այսօր մամլու ասուլիսով է հանդես եկել առողջապահության նախարար Արայիկ Բաղարյանը։ Ոլորտի պատասխանատուն ներկայացրել է 2019-ին իրականացրած աշխատանքների հաշվետվությունը։
2019-ին առողջապահության նախարարությունն իր գործնեությունը վարել է 17 բուժ հիմնարկների միջոցով, որոնցից 7-ը շրջանային բուժ միավորումներ են։ Աշվետու տարում ուշադրության կենտրոնում են պահել Հանրապետության բնակչության առողջության առաջնային պահպանումը, մորի մանկան առողջության պահպանումը, ծնդոգնության մակարդակը, բժշկական օգնության և սպասարկման որակի ու մատչելիության բարձրացումը, բուժ հիմնարկներն անհրաժեշտ սարքավորումներով և պարագաներով համալրելու գործընթացը, անվճար և արտոնյա ու պայմաններում դեղորայք ստանալու իրավունք ունեցող բնակչությանը սպասարկելու գործընթացը, որակարգում նաև կադրային համալրումն է։ 2019-ին Արցախից Երևանի Հերացու անվան պետական բժշկական համալսարան է ընդունվել 28 դիմորդ, որից 18-ը պետական պատվերի շրջանակներում։ Ուզում եմ նշեմ, որ բոլոր պետպատվերով ընդունվածների հետ առողջապահության նախարարությունը համատեղ պայմանագիրաստորագրել, որպեսզի ավարտելուց հետո վերադառնան նախարարության բուժ հիմնարկները համալրելու համար։ Կլինիկական օրդինատուրա է ընդունվել 23 բժիշկ, որից 6-ը վճարովի հիմունքներով։ Բոլորի հետ կնքվել են պայմանագրեր ավարտելուց հետո համակարգում աշխատանքի անցնելու պայմանով։ Հայաստանի Հանրապետության տարբեր գերատեսչությունների ու բարեգործական կազմակերպությունների հետ համագործակցության շրջանակներում արցախցի բժիշկները պարբերաբար վերապատրաստում են, ասում ինչպես հայաստանյան, այնպես էլ արտասահմանյան կլինիկաներում։ 2019 թվականին վերապատրաստվել է համակարգի 110 բժիշկ, որից 16-ը արտերկրում։ 56 անձանց համար կազմակերպել են արտագնա դասընթացներ քաղաք Ստեփանակերտում, ընդ որում 22 մանկաբարձ գինեկոլոգների և մասնավոր հիմունքներով գործունեություն ծավալող 34 ստոմատոլոգների համար։ 2019-ին Հանրապետության բուժ հիմնարկներում արձանագրվել ավելի քան 511,000 ամբուլատոր հաճախում, հիվանդանոցային բուժ օգնություն է ստացել ավելի քան 20,000 մարդ։ Բնակչության լիարժեք բուժ սպասարկման համար անցած տարի կատարվել է 285,610 լաբորատոր գործիքային հետազոտություն և 38,597 դժվարամատչելի հետազոտություն։ Հաշվետու տարում Հանրապետության բուժ հիմնարկներում կատարվել է 6,840 վիրահատություն, որից ստացիոնար 5,240 և ամբուլատոր 1,600 իրականացվել են առաջնային բուժօգնության որակի բարձրացման ուղղված միջոցառումներ։ Հատուկ ուշադրություն է դարձվել գյուղական բնակության կարիքներին։ Նախորդ տարում բուժման նպատակով Հայաստանի Հանրապետությունը ուղեգրվել 1,100 հիվանդ, ուղեգրված հիվանդների 48%-ը կազմել է մինչև 18 տարեկան երեխաները։ Մորի և մանկան առողջության պահպանման առումով հատուկ ուշադրություն է դարձվել կանանց կոնսուլտացիայի աշխատանքներին, հղիների պարտադիր հետազոտման և վաղ հաշվառման ուղղությամբ, ինչպես նաև նեոնատալ բաժանմունքի աշխատանքներին։ Որպես ոլորտի 2019 թվականի կարևոր ձեռքբերում պետք է առանձնացնեմ էլեկտրոնային առողջապահության համակարգի ներդրումը։ Այն կարգավորել է քաղաքացիների հոսքերը, հերթագրման գործընթացը համակարգի միջոցով, ինչպես նաև պետական պատվերի շրջանակներում իրականացվող ծառայությունների ֆինանսավորման մեխանիզմները։ 2020-ին նորություններ են սպասվում առողջապահության ոլորտում ապահովագրական համակարգի ներդրման առաջին փորձնական քայլերն են կատարվելու։ Ապահովագրական կազմակերպությունների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի հետ արդեն կան որոշակի պայմանավորվածություններ։ Մենք փորձելու ենք այս տարի պիլոտային փոքր խմբերով մտնենք, արդեն այդ նորություններ դեռ արդյունքներ չունենք, ես չէի ուզի հրապարակենք, բայց ձեզ տեղեկացնում եմ, որ 20 թվականից պիլոտային որոշ խմբերում փորձելու ենք ներդնել։ Անցած տարի նախարարությունում կատարվել է 742 քաղաքացու ընդունելություն և բարձրացված բոլոր հարցերին տրվել են լուծումներ։ Իդեպ, առողջապահության նախարարությունում քաղաքացիների ընդունելությունն իրականացվում է շաբաթվա բոլոր աշխատանքային օրերին։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Միավորված ազգերի կազմակերպությունում տարածվել է Արցախի Հանրապետության արտգործնախարարության հայտարարությունը Բաքվում հայկական ջարդերի 30-րդ տարելիցի կապակցությամբ։ Հիշեցնեմ, որ այս հայտարարությունը Արցախի արտգործնախարարությունը տարածել էր դեռ հունվարի 13-ին։ Հայտարարության մեջ հիշեցվում է 30 տարվա վաղեմություն ունեցող ողբերգությունը և փաստը, որ ոչրագործներն առ այսօր մնացել են անպատիժ, իսկ Բաքվում շարունակում է ցեղասպանական գործողությունները և հերոսացնում դրանք իրագործողներին։ Հայերի հանդեպ ապատելության բազմամյա քարոշչության պատճառով Երևան եկած բացասական երևույթները արմատախի լանելու գործընթացում կարևոր քայլ կարող է դառնալ ադրբեջանական իշխանությունների կողմից պատասխանատվության ստանձնումը հայկական բնակչության նկատմամբ իրականացված զանգվածային հանցագործությունների, այդ թվում Բաքվի ջարդերի համար։ Դա ոչ միայն թույլ կտա առողջացնել իրավիճակն Ադրբեջանում, այլև հնարավորություն կտա նախադրյալներ ստեղծել տարածաշրջանում ամուր խաղաղության հաստատման համար, ասված է մակում տարածված Արցախի արտգործնախարարության հայտարարության մեջ։
Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը տեղեկացրել է, որ նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն այսօր ընդունել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահներին։ Խորհրդակցությունների ժամանակ քննարկվել են բանակցային գործընթացի հեռանկարները, ինչպես նաև երեք կողմերի աշխատանքի համակարգում Արցախյան հակամարտության կարգավորման ուղղությամբ։ Հանդիպմանը մասնակցել է նաև ԵԱՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպշիկը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Երուսաղեմում մասնակցել է Հոլոկոստի հիշատակին նվիրված 5-րդ միջազգային համաժողովին։ Հիշելով Հոլոկոստը, պայքարելով ընդդեմ հակասեմիտիզմի խորագրով համաժողովը, Հոլոկոստի զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիրում համախմբել էր աշխարհի ավելի քան 40 պետությունների ղեկավարների և այլ բարձրաստիճան պաշտոնյաների։ Համաժողովը բացել է Իսրայելի նախագահը, ելույթներով հանդես են եկել մի շարք երկրների ղեկավարներ և ցեղասպանությունը վերապրածներ։ Նրանք նշել են, որ պատահական չէ ժողովը տեղի ունենում Յադ Վաշեմում Հոլոկոստի զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիրում, նշանավորելով Աուշվիցի ազատագրման 75-ամյակը, համաժողովը եւս մեկ անգամ հղել է այն ուղերձը, որ հակասեմիտիզմը, ալյատիացությունը, ռասիզմը, անհանդուրժողականությունը չեն կարող տեղ ունենալ ժամանակակից աշխարհում։ Դրանց հիշատակումը, ճանաչումը եւ աներկբա դատապարտումը բոլորի բարոյական պարտքն է եւ առաջնային պարտականությունը հանուն անցյալի եւ մարդկության ապագայի։ Բազմազգ նվագախումբը եւ Երգչախումբը մաեստրո Վլադիմիր Սպիվակովի ղեկավարությամբ երաժշտության համամարտկային լեզվով ուղերձ են հնչեցրել հանուն խաղաղության և ներդաշնակության։ Եվս մեկ փոքրիկ հաղթանակ այլատիացության ու ռասիզմի դեմ։ Օպերային երգչուհի Հասմիկ Պապյանն իր Facebook-յան էջում անդրադարձել է հայազգի երգչուհու Ռուզան Մանթաշյանի դրեզդենյան ելույթին, որը այնուամենայնիվ կկայանա։ Հասմիկ Պապյանը գրել է. Ռուզան Մանթաշյանը վերահրավիրվեց մասնակցելու Դրեզդենում փետրվարի 7-ին տեղի ունենալիք օպերային պարահանդեսին։ Նա կերգի կատարելով Տատյանայի Արիան Չայկովսկու Եվգենի Անեգին օպերայից։ Բարձրաձայնելով խնդրի մասին, մենք միևնույն ժամանակ օգնեցինք գերմանացիներին վերանայելու և ուղղելու սխալը, վերականգնելու արդարությունը և փրկելու իրենց դեմքը, իր Facebook-յան էջում ընդգծել է օպերային երգչուհի Հասմիկ Պապյանը։ Որ շենք շինություններն են կարող տրամադրվել նախընտրական հանդիպումների համար, ինչ սահմանափակումներ են գործելու, նույն վայրի համար նույն ժամանակահատվածում մի քանի հայտի դեպքում ում է տրվելու առաջնահերթությունը, այս ամենը կանոնակարգված է կենտրոնական ընտրական հանձնաժողովի համապատասխան որոշման մեջ, որոշ մանրամասներ հիշեցրել պարզաբանել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սերփուհի Արզումանյանը։ Նախընտրական հանդիպումների համար նախատեսված վայրերի ցանկերը շրջաններից կենտրոնական ընտրական հանձնաժողով կներկայացվեն մինչև փետրվարի 9-ը։ Սրբուհի Արզումանյանը մանրամասնում է, ոչ միայն շենք շինությունների ցանկերը կլինեն, այլև լրացուցիչ տեղեկություններ, որոնք կտեղադրվեն հանձնաժողովի կայքում։ Դահլիճները և այլ շինությունների մասին տվյալները տրամադրելիս պարտադիր պետք է նշվի, թե ովքեր են տնօրինողը այդ շենք շինությունների, որ ժամերին և որ օրերին հնարավոր կլինի տրամադրել դրանք ապագայի թեկնածուներին, կուսակցություններին։ Չի արգելվում նախընտրական հանդիպումների ժամանակ հանրակրթական հաստատությունների օգտագործումը, սակայն այս դեպքում որոշակի սահմանափակումներ կան։ Հանրակրթական ուսումնական հաստատությունների դահլիճները կարող են ընտրաշովի մասնակիցներին տրամադրվել միայն այն դեպքում, եթե տվյալ համայնքում չկան այլ դահլիճներ կամ շինություններ։ Ընդ որում, հանրակրթական ուսումնական հաստատությունների դահլիճները տրամադրվում են ժամը 18-ից հետո և ոչ աշխատանքային օրերին։ Դահլիճը զբաղեցնելու համար ընտրաշավի մասնակիցները այն տնօրինողին պետք է դիմեն գրավոր առնվազն 3 օր առաջ։ Հաշվի առնելով ուրվագծվող ակտիվությունը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը չի բացառում, որ նույն դահլիճի համար, նույն ժամի համար կարող են մի քանի հայտ ներկայացվել։ Նման դեպքերի համար էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման մեջ լուծումներ սահմանված են։ Եթե տվյալ համայնքում նույն դահլիճում հանդիպում կազմակերպելու համար դիմել են նույն օրը, նույն ժամվա համար մեկից ավելի թեկնածուներ, ապա նախապատվությունը տրվում է այն թեկնածուին, ով առաջինն է դիմել։ Տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները անվճար դահլիճները հատկացնելու են միայն նախընտրական քարոզարշավի ժամանակահատվածում, սկսած փետրվարի 26-ից, այլ սահմանափակումներ ևս կան։ Տրամադրվում է այս դահլիճները ընդամենը 1 անգամ յուրաքանչյուր թեկնածուին կամ կուսակցությանը մինչև 3 ժամ տևողությամբ հանդիպում իրականացնելու համար։ Տեղական ինքնակառավարման մարմինները նաև համայնքի տարածքում քարոշչանյութերի անվճար տեղադրման վայրերի որոշման հարցում անելիք ունեն։ Համայնքի ղեկավարների կողմից տեղերում կայացվում են որոշումներ,
առանձին տեղեր հատկացնելու մասին, որտեղ կարող են փակցվել քարոշչական նյութեր, պաստառներ, քարոշչական տպագիր այլ նյութեր, ընդ որում բացառություն են կազմում հանրակրթական դպրոցների շենքերը, այս տեղերը պետք է լինեն հավասար հնարավորություն ապահովող։ Քարոշչական նյութերը չի թույլատրվում տեղադրել հանրակրթական հաստատություններում։ Փոխարենը կենտրոնական ընտրական հանձնաժողովը տեղական ինքնակառավարման մարմիններին առաջարկում է ընտրված վայրերը հնարավորության սահմաններում մատչելի դարձնել սահմանափակ տեղաշարժի հնարավորություն ունեցող քաղաքացիների համար։ Մեր կողմից առաջարկում է համայնքի ղեկավարներին տեղերի առանձնացման ժամանակ հաշվի առնել շարժասայլակներով տեղաշարժվող մեր քաղաքացիների համար հնարավորություններ ապահովելու հանգամանքը։ Այս դեպքում ընտրված վայրերի մասին տեղեկատվությունը ԿՀ ուղարկելու վերջնաժամկետը փետրվարի 16-ն է։ Այս ցանկերը ևս հասանելի կլինեն հանձնաժողովի կայքում։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելը և Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը Բրյուսելում համաձայնագիր են ստորագրել Բրիտանիայի Եվրամիությունից դուրս գալու վերաբերյալ։ Փաստաթղթի վավերացումը Եվրախորհրդարանում նախատեսված է հունվարի 29-ին։ Մեծ Բրիտանիան պետք է դուրս գար Եվրամիությունից 2019-ի մարտի 29-ին, բայց ամսաթիվը մի քանի անգամ հետաձգվել է և այժմ Եվրամիությունից Բրիտանիայի դուրս գալը նախատեսված է մինչև 2020 թվականի հունվարի 31-ը։ Դրանից հետո կսկսվի 11 ամսյա անցումային շրջանը։ Չինաստանում հայտնված նոր վիրուսը կարող է մոտենալ մեր տարածաշրջանին։ Վրաստանում, ինչպես նաև մյուս երկրներում, նոր վիրուսի տարածման ռիսկի հնարավորություն կա։ Սա նշանակում է, որ այն մարդիկ, որոնք Չինաստանի վարակված շրջաններից Վրաստան են գալիս, կարող են լինել վիրուսի պոտենցիալ կրողներ, ասել է առողջապահության համաշխարհային կազմակերպության վրացական գրասենյակի ղեկավար Դովենդեն։ Նա նաև նշել է, որ Չինաստան մեկնող բոլոր վրաստանի քաղաքացիները պետք է տեղեկություն ունենան հիվանդության մասին և ստանան համապատասխան հրահանգներ։ Հիմնական խորհուրդը հիգիենայի պաշտպանությունն է և անվտանգ սննդի օգտագործումը։ Անհրաժեշտ է զերծ մնալ հում, մսամթերքի, ձկան և կաթի օգտագործումից, ասել է Դովենդեն։ Չինաստանում արձանագրվել է շուրջ 900 դեպք 26 մահվան ելքով, 34 դեպքում հիվանդերը բուժվել են։ Դեպքեր են արձանագրվել նաև Ճապոնիայում, Թայլանդում, Հարավային Կորեայում, ԱՄՆ-ում, բոլորը Չինաստանից վերովի։ Այսօրվա դրությամբ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը չի հայտարարել հանրային առողջապահության ոլորտում միջազգային նշանակության արտակարգ վիճակ, քանի որ դեպքերն ըստ կլինիկական բնորոշման մեղմ են, տեղայնացման աշխատանքներն արդյունավետ են և արտակարգ իրավիճակը դիտվում է միայն Չինաստանում։ Այսօր ժամը 8:28-ին 911 ահազանգման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Գեղարքունիքի մարզի Նշխարք համայնքից 13 կիլոմետր արևելք ընկած հատվածում գտնվող արշավախմբին բաղկացած է Ռուսաստանի Դաշնության 6 քաղաքացուց, որոնցից մեկի ինքնազգացողությունը վատացել է, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունից։ Դեպքի վայրը մեկնել այն փրկարարական ծառայության մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Հաշվի առնելով եղանակային պայմանները, լեռնային կտրտված տեղանքը և ձնահոսքի վտանգը, որոնողական աշխատանքները կշարունակվեն վաղը։ Աշխատանքներին ներգրավվել է նաև ռուս-հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնի փրկարարական խումբը։ Անհրաժեշտության դեպքում նախատեսվում է ներգրավել անօթաչու թռչող սարքեր։ Իսպանիայում վերջին օրերին շարունակվող անբարենպաստ եղանակային պայմանների հետևանքով զոհերի թիվը հասել է 13-ի։ Երկրի 9 նահանգում չեն դադարում ձյանարատ տեղումներն ու անձրևները, որոնք ուղեկցում են քամու ուժեղ պորտկումներով։ Ձնաբքի պատճառով մի շարք ճանապարհներ շարունակում են փակ մնալ։ Նավարկության համար փակ է 2 նավահանգիստ։ Չեխիալ են հայտարարվել դասընթացները դպրոցներում։ Եվ վերջում ճանապարհների մասին արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ ժամը 17-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Վարդենյանց լեռնանցքը բեռնատարների համար փակ է, իսկ մարդատարների համար դժվարանցանելի։ Սոտ Քարվաճար ավտոճանապարհը բեռնատարների համար փակ է, իսկ այլ տիպի տրանսպորտային միջոցների համար դժվարանցանելի։ Սյունիքի մարզի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Սոտ Քարվաճար ավտոճանապարհին տեղում է ձյուն։ Ստեփան Ծմինդալ ավտոճանապարհը բաց է բոլոր տիպի տրանսպորտային միջոցների համար։ Այսօրվա համար այսքանն էինք պատրաստել։ Հաճելի հանգստյան օրեր, բարի և խաղաղ գիշեր։